Բարի երեկո, սիրելի հետևորդներ ջան։ Վլոգս ձեզ եմ հասցրել, անցել հաջորդ իմ գործերին։ Եկել եմ բախչեն, որ գործեր անեմ։ Համա թե ձեր են պտի դա գալի, խեչի դոշի կռներն ա հասել, գալիս աստին այն այն այ, ըհը, ռեյված են սևին տվուցել, հավերը սաղ փախան հվանոցը, ես էլ նոր էի դուս արել, հլա սրան, սրան, վտանգավոր ա, ես էլ ուզում էի գործ անեմ, հետո ձեր հետ զրից անեմ, բայց քանի որ էս անդերս է, պտի տա գալի, պահ, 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 էն կուռը գնաց, գնամ հավերիս հտևամ։ Ջու, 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 ջու։ Եկեք։ Ես ոնց կիմանեմ, ձեզ էլ ձեր են կտան։ Այ սենց բան, այ կուտը, կարմիր ցորենը, գնա, էս ուր ես գնում։ Զանգի զրանք, էս քո տեղը չգնա, տենաս չի մեկան։ Նոր էի դուս արել։ Դուս եմ արել, շորերս փոխել որ գնամ։ Փախչումը գործեր անեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ասի ես մեր սիրուն սարուձորերը ձեզ շանս տամ, մնել ձերեն աչքովս ընկավ։ Էդ ասի չէ, ես գործով կլիմ, ձերեն էլ հավերիս կտանի։ Ավելի լավ ա տուն արած մնան, մի քիչ գործ կանեմ, թեկուզ մի քիչ ուշով դուս կանեմ, իրանց կանան չկուտեն։ Ցորենը նոր էի տվել, բայց հավին երբ էլ ցորեն ենք տալիս, հավը կտին ա մեռած, վազելով գալիս ա։ Էսքան ցորենը թողում ես, ռիգվա փայն ա։ Ստի պատի գլխին եմ դնում, թող մի ձերեն պտիտ գա, գնա հանդուչալերիցը իր ամա մի բան գտնու ուտե, որսան է իր ամա։ Այ, քանի որ այդ էլեկտրական սղոցը բնացրել էի, սաղ այդ փետի թեփը, աջանա, մի հանգիստ եմ։ Ինձ թվում ա սաղ եկել են, քանի որ ջուջու եմ անում, խատա թվակում եմ։ Եմ են հավ կա, որ ասենք, միտեղ կանգնում ա, ուզում չի էլ բաբունը մտնում։ Էդ էլ եթե կտենա, մեկ էլ չեն, ցորեն կտամ, նրան էլ կխաբեմ, տուն կանեմ։ Սիրելի հետևորդներ ջան, սոր ցերեկը, որ էլեկտրական սղոցով գործեր եմ արել, այդ որդի որ էդ սետկեն պետք ա քաշենք։ Հա, տի ավելորդ ծառեր կա, կտրել եմ, մի քիչ էլ էի կտրել, հետո արդեն դրա լիցքավորումը նստեց, բերել եմ լիցքավորման դրել, լույսը կա, բայց իմացել եմ, որ վաղն էլ անջատումներ լինելու, վաղը գործի չեմ գնալու, մի խոսքով հենց այդ պատճառով, սիրելի հետևորդներ ջան, որ հենց մեր այդ աշխատանքային ժամին ա լույսերը անջատված լինում, չեմ գնա գործի ու ամբողջ օրը տանը կմնամ, մինչև այդ լույսերը կկարգավորվի, հետո արդեն կգնամ։ Այդ սղոցով որ գործ եմ անում, սաղ այդ փետի թեփը մտնում ա շորերիս մեջը։ Հետո արդեն երևում ա էլի, որ այդ մարդը ինչ գործ ա արել։ Ամեն մարդու արած գործ իրա վրից երևում ա, թե նա ինչ գործի տեր ա։ Բժիշկները սպիտակ խալաթ են հագնում, թե ինչ շինարարներն իրանց գործերն են անում, ամեն մարդ, հա, հասկացանք, ամեն մարդը իրա գործին համապատասխան հագնվում ա, որ այդ գործը կարենա անել։ Ես էլ ոնց սիրում եմ ասել, իմ սևա շորերը հագել եմ, որ այդ գործերն անեմ։ Ահա գիննդի այդ շևերը վեր եմ տվել, էսա կտանիմ, շանց կտամ, ուղղակի ստի մի քիչ մլոլ եմ տալի, մնել կտենամ էլի, մի հավ մնացել ա, հատկապես վենձահավերն են, սենց կանչում եմ, կանչում եմ, դե նրանք արդեն մի քիչ խիտրի են դառել էլի, տարիքնի գյորա, մի քիչ դժվար են իմ ջու անելու վրա գալի բունը։ Դե լավ, սիրելի հետևորդներ ջան, Ճգնաթեմի ժամերն են, ժամը 5-ն անցա, դեռ արևը պլպլում ա։ Քանի որ օրը երկար է լա, արդեն ուշ ա արևը մեր մտնում, մի լավ գործ կանենք։ Զանգին ու զրանգին ստին կշտին են, սրանք էլ են խելքովացել։ Որը գնում եմ հետս գալիս են ստի, բայց որ տանից դուրս եմ գնում, թողում չեմ։ Իրանց հետ խոսում եմ, ասում եմ չգաք, լսում են։ Հետներս գալիս չեն։ Այ, դուռը չէի փակել, ահա, երկու հատը դուրս եկան, այ, ահա։ Էսա էլի ուրեմն ցորեն տան թագ են հանել։ Պտիկ էլ չէի արել, ձորենացել թե չէ։ Իմ ուշքը գործումներ, իմ ուշքը իրանցում էր, էս երկու հատը որ դուրս եկան։ Այ չանգալը գձել չէի, այ գնացեք, լավ, բունը մտեք։ Քշ, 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 գնա, գնա, գնա։ Նայ, մտեք։ Քշ, քշ, քշ։ Ահա։ Էս էլ էս։ Հաստորեն, եթե բանը հանկարծ մտահան անեմ, չանգալը գցեմ ըստիս, այ էս չանգալ կա։ Իրանք կբոթեն, դուռը բաց կանեն։ Հիմի եկեք իրար հետ գնանք տենանք, ինչքան ձորենացել սոր, մտիկ չեմ արել։ Ասում եմ էլի եկա դուս արի, որ շուտ գնամ իմ գործերն անեմ, այդ տեղը մաքրեմ, որ էդ սետք են քաշելու վախտը, ոտի տակը մաքուր էլի, այդ տարածքը մաքուր էլի։ Հա, ոնց հսկացա, դռանը հավ չի մնացել։ Կուտը խատատվել քաղեցին, ետներս եկել են։ Ասում եմ էլի մենակ էս մի եշկումն են նստում, էս եշիկնումը նստում չեն։ Հլա մի բան էլ միջի խոտը դուս են ածում, մի հատ էլ էս կռանը կա, ներքևում էլ կա դրած։ Բայց արի ու տես, գալիս են լրիվ ստի են ձու ածում, 6 հատ ձու, շատ լավ ա։ Էն մինն էլ աչքից թազա ձու ա, նայ, իրան երևում ա։ Հիմի էս ձուն հավաքում չեմ, սիրելի հետևորդներ ջան, ստի թողում, գնամ գործ անեմ։ Դռանը հավ չէր մնացել։ Շվաքն էլ ընկել ա էս մի կուռը։ Արևը որ գնում ա մեր մտնելու, արդեն տան շվաքը էս մի կուռն ա ընկնում։ Ծառերս դեռ սիրուն ծաղկած են, սիրելի հետևորդներ ջան, հիանանք։ Տեսը գնում եմ, որ իմ արած գործերը շանս տամ։ Էս պուճուր տանձեն ու ծաղիկնին արդեն ծաղկաթափ ա ելել։ Սերկևիլը դեռ վատ չէ, բայց կոկոմնին արդեն լավ երևում ա։ Երկու օրից էս էլ կծաղկի։ Այ սենց եկա էս մի կուրը, գործս ստի ա ելել, որդի գործ դիմանել, արևն ընկած ա։ Սառը քամին փչում ա, տաք եմ հագնվել։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այ սենց վեր եմ տվել էս շևերը։ Էս սերկևիլի ծառ ա, որը ոչ պետքական ա, էսքան տարի ստի չփարում ա, դուս եկած ա։ Էս մի սերկևիլի ծառիցը դեռ մի հատ ինչ ա սերկևիլ չեմ պոկել, բայց էն կողքինը լավն ա։ Էն էլ ա կկոմած, էս ա կծաղկի։ Ասի մին կամ արածս գործը շանս տամ։ Սա կտորել եմ վերածել, բայց էն հաստ տեղերը արի ոչ, քանի որ լսերը որ չկար, ասի մի քիչ շատ չի էլի իմ էլեկտրական սղոցին, չրչարեմ, մի քիչ լիցքավորումը խնայեմ, որ այդ բարակաշևերն եմ կտրել, համա թե նենց ա որ այդքան էլ բարակ չի, վեր եմ ածել ստի էս դարա էլի, դարի տակն եմ լցրել, ստի գազի счётчикն ա, իմը, իմ հարևանինը, սիրելի հետևորդներ ջան, այ սենց, էս տարածքը էս վիճակն ա, ստի պատ ա դրածել էլ, մեր պապերի դրած պատն ա, ստի քխանել եմ, քախանը ստի եմ լցրել, որ չորանա, էս իմ փոցխն ա, որ քաշեմ, այդ տեղերը մաքրեմ, այ սենց էս վիճակն ա։ Այդ փշոտակացիները լաւ մաքրել եմ, մի քանի սուտի-մուտի ճուղ կնա դուս եկել, էդ էլ հեչ։ Էն հա վեր ընկնեի, էդի մի հատ բիթակ էր մնացել, ոտովս ընկավ, էդ բիթակնին, որը չորացել ա, հանում եմ, որն էլ չորացել չի, էդ էլ վախտը կգա, էդ էլ կչորանա, բիթակը սա, էս ա, որ արդեն կտրել ենք, էսքան տեղը գետնաբերան չեն կտրել, որ սղոցը չվնասվի, էդ էլ կչորանա, էդ էլ կհանեմ։ Էսքան տեղը, սիրելի հետևորդներ ջան, սենց ծերվեծեր, 30 մետրը տարածք ա, որ պետք ա էդ սետկեն քաշեմ։ Այ սենց, ստի էլ եմ լավ գործեր արել։ Արդեն թութը մաշուր ա ալում։ Խոժոռ թութն ա, սիրելի հետևորդներ ջան։ Էս էն օրվա իմ փորած տեղն ա, որ սենց սիրուն իմ արած գործը երևում ա, կեսը փորել եմ, կեսը փորելու ա, բայց էս էդ կաքաշելը շատ ավելի կարևոր էր, էլի, որ մին իմ բաղչեն փագեմ, արդեն հանգիստ կլիմ։ Ուզում եմ մոտիկացնեմ, որ նոր դուս եկող թութը ձեզ էլ շանս տամ, տերև իրանքումը նոր-նոր երևում ա, այ սենց։ Էս մի կողքին ավելի լավ ա երևում սա, բայց էս արդեն Աչքիս թթան ծաղիկն ա, թութն էլ ա ծաղկում, սիրելի հետևորդներ ջան։ Էս կռան ռեսի վրա կանգնին, որ արևի շողկերը էս կուռն ա ընկած, դուք էլ լավ տենաք։ Այս սենց, էս թթան ծաղիկն ա, այսինքը թթան ծառը ինքը էգու որձ ա գցում էլի, թենց են ասում ժողովուրդը, դրան էլ ուրիշ ասելու բան չկա։ Էս էլ պատբոռն ու գլուխն ա, սիրելի հետևորդներ ջան, ստի էլ եմ լավ մաքրել, ստի էլ կա մի երկու շև, սուտի-մուտի, պատկերացրեք, էն շատի կշտին, սա ոչինչ ա։ Էն տարվա կտրած բիթակնին պատի միջին, որ ասում եմ, լա մոտիկացնեմ, սա պատը շարել են, արանք ումը ակացին են շարել, թե բա չափար ենք անում։ Վերջը էտա տայ չորացել ա, էս որ մի երկու ճյուղ գնա դուս եկել, դրանց էլ կվերացնեմ։ Էս քարերը լավ նստելու քարեր են, որ գործ անեմ, բեզարած ըլիմ, գամ էս դուս քարերի վրա նստիմ, հանգստանամ։ Էս էլ սենց, սիրելի հետևորդներ ջան, դե մի պտիտ գամ, ետ գնամ, բայց սենց մի բան էլ ա մտքովս անց կենում, ասում եմ աչքիս գնամ մի քիչ խոտ հնձեմ, հավերին խոտ տամ, ոչ էլ թե դուս անեմ, քանի որ իմ գործը երկար գործ ա, էտան դեռ ձերեն գա ոչ տանի։ Ղրաղաթի ծաղիկն էլ արդեն ծաղկա թափելում, մի խոսքով հիացանք, զմայլվեցինք, մի գործ անելու վախտն ա եկել։ Բախչեն լիքը կանաչ ա, գերանդին վիր ունիմ ու գնամ հնձեմ։ Գնացի գերանդին ուսիս դրի ու եկա։ Էս էլ լագանը։ Սաղ բախչեն հավի ուտելու կանաչ ա։ Մանավանդ սա ես, էս բանջարաքոլը, էս սիպտակ ծաղկած ա, չէ՞։ Համով էլ ֆոտա գալի, էս սիպտակ ծաղիկնին մենակ տենակ թե են ոնց են ուտում, բայց էդ էլ ասեմ, որ բաց եմ թողում, գալիս չեն ուտում։ Հնձում եմ տանում, տալիս եմ իրանց, դե հենց ուտում են։ Մի խոսքով, հավերի խոտի հնձելու սիզոնը բացել ա, սիրելի հետևորդներ ջան։ Աչքիս հլե տուն արած պհեմ, էլ դուս չանեմ։ Ստի կանաչ խոտ կա, էդ էլ կհնձեմ, բայց դրան երբ էլ հնձեմ, կհնձեմ, սրանք ժամեժամ բենզանում են։ Ուզում եմ էս մի կուռը հնձեմ, հետո կհավաքեմ, քանի որ դեռ հլա տեղ տեղ ա, էս էլ էս կապույտ ծաղկող, կարմիր ծաղկող, էն մոլախոտն ա, որ տկրահան եմ անում, դրան ուտում չեն։ Դրա մասը հենց, որ դիտենամ դրանից կա, հնձում եմ, հետո կհավաքեմ, կտանեմ, հավերին կտամ։ Հետո նոր խիղճս հանգիստ կգամ, գործ կանեմ։ Կամ էս մի կուռը, որ է, իմ արած գործն էլ տենակ, ինձ էլ տենակ, թե ոնց եմ գերանդին տղավարի վիկալելու հունձ եմ անում։ Իմ հավերի մա կանաչ եմ հնձում։ Տեղը կմաքրվի, կազատվի։ Ոնց ասած, ինձ էլ ա օգուտ, հավերին էլ ա օգուտ։ Գերանդիս էլ լավ սուր ա, որ հնձելու գործը պրծել եմ, սրել եմ ու դրել պատվալումը։ Խելի վաղ սուր կկենա։ Այն այդքան էլ շատ չեմ անում, պա, էս էլ կծող բանջարն է, ես էլ ձեռնոցս են ներքևն եմ թողել, գնա թողը չեմ, թևքովս կբռնեմ։ Էս մի կողմ էլ հնձեմ, էս իշավներ է։ Էս էլ։ Արտի պես կանգնել ա։ Էս էլ էս։ Գերանդիս ստի ծառից կախ անեմ, տուն գնալիս հետս կտանիմ։ Էդ էլ էդ։ Մի եկին, եկին հվաքեմ։ Բայց էս էլ դե, այ հնձել բան չկա, էդ էլ կանեմ։ Հենց հնձում ենք, կորչում ա։ Էսա, չի իմ սիրուն կհվաքեմ, էլ գնում չեմ ձեռնոցս բերեմ։ Էս խոտը լավ են ուտում, էլի։ Ասում եմ, կարող այս մահանովն էլ հավերին դուս չանեմ։ Ուղղակի այնա, որ իմ գործն ա շտանում, էլի։ որ հնձում եմ, ուզում եմ գերանդին նենց տանիմ, որ այդ ծաղկիցն էլ մնա, որ այս ծաղկի սերմը կորչի ոչ էլի, ճիշտ ա, տակռին գետնումն ա, բայց թե ուզում եմ, որ էդ էլ մնա։ Մարդ կա իրա բախչումը, մոլախոտի դեղ ա փչում, լրիվ վերացնում ա, բայց ես իմ հավերի խաթեր այդ դեղը փչում չեմ, որ վերանա։ Էն ա հմի ես հենց պտիտ կամ, էս իմ հնձած խոտը հվաքեմ, տանիմ հավերին տամ։ Բանջարն ես կհանեն, հա, թևքս կքաշեմ սենց, թևքով կհվաքեմ։ Այ սենց, գլխարկ էլ պիտի դնել, որ կարենամ հանգիստ գործ անեմ։ Էս ինչ թափուկ ա, է։ Հենց են ուտում, մի գրամ մնում չի։ Մետ ակուրխանա կասեն Անուշկան մեր մա պատրաստի ուտելիք բերուց։ Բանջարս այն գծող բանջար նստի էր։ Էս թևքով հվաքեմ։ Ես էլ եմ ուտում։ Դե միթե մին էլ ձեռս կգծե, բան չկա, օգուտ ա։ Պտիտ կամ էս մի կուրը։ Ինչքան հնձել էի, սա հվաքեցի։ Դե միթե երկուսն էլ եթե մնաց, էդ էլ բան չկա։ Միսը հեկռնատակ եմ, տանիմ հավերիս տամ։ Քանի որ դուռը բաց եմ անում, իրանք դուս են պրծնում, մի ափուր ցոր են կտամ, որ դուս չի գան։ Էս ինչ լավն արևն է, հասցնեմ այդ գործն էլ անեմ։ Տենանք լա։ Ինչ եք ճամփա պահում, այ խանումներ։ Էս հլա խոտը։ Էս մի ժամին սրանք շահեցին։ Ինձ հոր են տան, որ դուս չի դառնան։ Ես կարենամ մեջը մտնում։ Քշ, քշա։ Քշա, քշ, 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 քշ։ Քշա, քշ, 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 քշ։ Գնա։ Շատ վաղ ցորենն էլ չեն ուտում, եթե շատ ենք տալի։ Մի կանաչը կուտեն, մի դուք տեհեք, թե ոնց վրա տալ։ Ստի մինա ցամաք հա նստիմ, հետո հենց բուռեբուռ իրանց տամ։ Ահա։ Գերեք։ Այ, բանջարը ծակեց։ Էս էլ է մի կուրը։ Էս սրանք ումը մի հավ էլ կչկչացել, աչքիս մի հատ էլ են զոացել, լավ գնամ տենամ։ Մարուշկեն նստած ա։ Ոյ, չոնգալը դեմ էլ ա վտի, մնամ ոչ ստի։ Էս հավերն ապահով են։ Էս լավ նետաստիկը թողում։ Երկու ապուր ցորեն կա։ Էս էլ թառից հաղակ դուրս կանեմ, մի քիչ քուջուջ կանեմ։ Էն մթնելու հետ էլի դուրս կանեմ, մի քիչ քուջուջ կանեմ։ Էդ մի երկու ապուր ցորենն էլ կտամ։ Հլա մի տեղ եք, թե ոնց են ուտում, սիրելի հետևորդներ ջան։ Դե ես գնամ իմ գործին։ Ասում եմ, էս կանաչ սետկեն, որ միջի կռնովը քաշել եմ, ճուտերի պճուր վախտն եմ քաշել, աչքիս էդ հանեմ, հետո էս դրսի կռնուց խոտը տամ, իրանք իրանց գլուխը սետք իրանքովը կհանեն, կանանչը կուտեն։ Էդի էլ մսուրքի նման մի բան կշինեմ, հլա տենանք, Աստված առաջ, էդ մտքին եմ, որ ամեն անգամ մեջը մտնելով չչարվին ոչ էլի, էնա խոտը կդնեմ ըստի դրսի կռանը, իրանք միջի կռնուց գլուխներուն կհանեն կուտեն, ես էլ հեշտ կլիմ, իրանք էլ։ Էդ կանաչ սետքեն էլ ճուտերի մամի տեղ պետք կգա ապագայում։ Հավեսով ուտում են։ Արևը դեռ տալդա չի ընկել, դեռ շղշողում ա։ Եկել եմ, որ գործս շարունակեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էս իմ էլեկտրական սղոցն ա, որ ակումուլյատորը դրել էի լիցքավորման։ Ընդհանրապես, որ դնում եմ լիցքավորման, շատ եմ դնում։ Մի 5-6 ժամ դնում եմ լիցքավորման, հիմի մի ժամ, ժամուկես, չգիտեմ, ինչքան կլի վիկալած իրա լիցքավորումը, ստի կիսատ մնաց, էլի։ Մին ոնց եմ սկսում, ին որ գալիս ենք գործ անելու, մին մի քիչ աջ ու ձախ մտիկ ենք անում, հլա տենանք որտեղ ենք սկսում։ Էս մի սրգևիլը, էն լավ սերգևիլն ա, սրան կտրել չտին։ Համա թե էս մի ճուղտը մի քիչ չրչորոտած ա։ Բայց ղիմիշ չեմ անում կտրեմ էլի, ճիշտ ա, չրչորոտած ա։ Բայց դե վրեն լիքը կոկում ա։ Հիմի սրան ստին կտրել, ստի կկալի մի շև էլ կա, սետք էլ մնչև ստի ա։ Ստյան մնչև են ներքի վառոտը 30 մետր մի քիչ ավել ա։ Մի խոսքով էս մի երկու շևն էր մնացել, ասի էդ էլ կկտրեմ, էս շևերն էլ ներքևը գնացող եկողին խնգարում չի, ավտոեքերին խնգարում չի։ Անցկենող գնացողին նեղացնում չեմ մի խոսքով։ Ես իմ արած գործը դվա ինձ եմ արել, սա հլադեսը։ Երեխեք են գալիս, սիրուն աղջիկներ են գալիս, պուճուր։ Հարևանիս երեխեքն են։ Զարմացած մտիկ են անում, որ ես սենց գործեր եմ անում։ Երեխեք են էլի։ Սա էս շևերը սոր եմ կտրել, սրանք ոչ պիտանի են։ Մի քիչ տեսը ոտիս առաջը բաց անեմ, որ կարենամ գործ անեմ, բայց էս սղոցս աչքիս ցած դնեմ էլի, որ կարենամ հեշտ գործ անեմ։ Որ ճուղ կխնգարեր, դենն եմ տարել, մի քիչ էլ կացել եմ եկող, գնացող, էդ գնացող ավտոեքերն էլ անց են կացել, որ կարենամ ձեր հետ հանգիստ զրույց անեմ, առանց էն էլ էս ա իմ սղոցը աղմկել տի։ Այսենց։ Անտեղի չծախսեմ ու գործս սկսեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ուզում եմ, որ էսքան տեղն էլ մի սատ կտրեմ, էդ ճախուճուխը հվաքեմ, էդ մնացածն էլ եկոց կանեմ։ Էս մակալի ծառի բունքն ա, մի հատ էլ էս կա։ Էն տարի, որ ձեր հետ կտրեցի, էն մինը ձեռս հասավ, որ չստի, էս ծառերը խնգարեր են, սա էս էլ փետացու ա։ Էդ էլ մնիկ ասեմ, կգա դրուժբով կկտրեմ, քանի որ որքը փաստ ա, էլի, սա ինձ թվում ա չի անի։ Որ գլուխ դնեմ կանե, բայց թե ավելի լավ ա մնին ասեմ դրուժբով մի րոպե մը կտրեմ, էն մեծ դրուժբեքով։ Դե հա, գիտեմ էլ ոչ, էս վայրի ա, թե ես ինչ ա, ես ինչ եկել եմ էս տուն հարս, էս սերգևլի ծառն ստի թփուտի նման, թփի նման կա, դեռ հլա կա, ծաղկում ա, ոչ էլ բերք ա տալի։ Եթե անգամ բերք ա տվել, հեչ էլ լավը չի։ Դրա համար էլ սենց արդեն կտրում եմ առանց ափսոսալու։ Ամի, սենց էս էլ ա մնացել է, էս էլ դենը տանեմ։ Քանի որ սղոցով գործ անելիս կամ չեմ ձեռնոց հագնում, ձեռնոցնից հագել չեմ, բայց որ էս ճղքները ստյան հվաք եմ կրելիս լինի, այդ վաղ նոր ձեռնոց կհագնեմ։ Ճուղքը մին տպա ինձ եմ քաշում, բայց եմ կարող։ Կոպիս տեղը հայմացնում եմ, հետո սկսում եմ բեր տալը։ Ույ, էստի չի դզվեց ոտիս տեղը։ Ներքևը չի գնում էլի, ներքևը դարա։ Ասում եմ, երևի էս էլ են պապերն ստի տնկել, որ չոփան դառնա։ Ույ, կրկռում ա։ Լատենամ էս որ ջանը սկսեմ, աչքիս էս ինը ներքևից կտրեմ, էդ ուր եմ թաձկվում։ Հա, էս մի ներքևիցը կկտրեմ։ Էս մանրը-մունտրը ջախերը խնկարում ա, մին էդ էլ կտրեմ։ Մի քիչ ծանր ա գործը, բայց որ գլուխս տակն եմ տվել, որ իմ չափարս իրունացնեմ, պետք ա անեմ։ Ես որ իմ մտքին մի բան եմ դնում, անպայման անում եմ, սիրելի հետևորդներ ջան։ Էդ է։ Եվ այդպես շարունակ։ Էլ գնաց։ Ահագին այս տարածքը համ կմաքրվի, կլուսավորվի, այդ կռանը ծառեր ունիմ տնկած, այդ ծառերը արդեն աչքներուն լիս կգա։ Այս վերևի մասերը կտրում չեմ, թողում եմ, որ բիթակը կտրեն սղոբանով, դու ասա, դրուժբով, էդ էլ վրին կկենա։ Արը զարյատ կայ ավիկալեն։ Օպա։ Էս ինչ ա, էս էլ կտրեմ գնամ։ Էս մանտր շևերի կտրելու նպատակն էն ա, որ ավելի հեշտ լինի, էլի։ Մասերի եմ բաժանում, գործը որ մասերի եմ բաժանում, հեշտ ա անում։ Հիմի պտիկ բան հլա էս մի կուրը, էս էլի կակալին ա, հլա տենամ գոտիս տեղը, եթե լավն էլի, էդ էլ կկտրեմ։ Մի քիչ ստի պտիկ կա, չէ, ստի սենք ա։ Այ, մի կարամ կտրեմ։ Հաստ շևերը մի քիչ դժվար ա կտրում, մի քիչ էլ որ տեղը հարմար չի, էդ ա, էլի։ Դա մի օդ է։ Չէ, օդ չի եկել։ Ահա, էդ էլ պոկեց։ Մնաց էս մինը։ Բայց այս շևը բոյով ա, քանի մարդ չանցկենում կամ ավտո չանցկենում, էս էլ կտրեմ վեր գցեմ։ շատ իմ սրտով էլ ա, սիրելի հետևողներ ջան, ճամփեն չընկավ։ Հմի մի սղոցս էս կռանը դնեմ, դրան դեսը քաշեմ։ Լա տենամ կարա։ Ած կենամ էս մի կուռը, հետո քաշեմ։ Այդ որ ասում եմ, դեն ու դենը մեր պապերն իրանց բաղջեն սենց ճղքներով են չփարել, իսկական չափարանելու հետ ա, բայց թե ես էդ կատիմ քաշել, սիրելի հետևորդներ ջան։ Էս էլ կակալի ծառ, որը ընդհանրապես ստի ինձ պետքը չի։ Էդ վրի մանտրը-մունտրը կկտրեմ, էն հաստ տեղերը փետացու կդառնա։ Էս կուռը գցեմ, ստի ֆոնը քեր եմ գցել, սա էս ֆոնի ծառ ա, հետո նույն ձևով շարունակեմ։ Էս ճղքները պետք ա կրեմ, ստյան հանեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էն մի երկու շևն էլ կկտրեմ, արդեն գիտեք ոնց եմ կտրում։ Ճիշտ ա, տղամարդի գործ ա, բայց թե ես անում եմ, էս ամենը սիրով եմ անում, կապ չունի։ Տղամարդը լինք, կնիկ արմատը լինք, որ նպատակ դնենք, մեր նպատակին հասնենք, հետո մեր տան չորսի կուռը սիրունացնենք, ինչքան հնարավոր ա։ Պատն էլ ա փուլ գալի, քանի որ ցեմենտով չի պատած, սիրելի հետևորդներ ջան, վաղվա թվերին տը հենց ա ելել, թվեր եկա ճամփեն։ Որ այսքան կտրածը, որ պրծել եմ, ինչքանը որ ես կարացել եմ, պետք ա իրար վրա դասեմ, հետո տանիմ մեր էն ներքի վառոտի էն մի կռանը դասավորեմ։ Մինչևը կչորանա, մի բան կանեմ։ Քանի որ ինքը փուշ չի, ես հեշտ եմ ելում։ Մի պարտիա տարել եմ դուզն ասած, հետո ասի մին գնամ բաժակ ջուր խմեմ կամ կոֆե էլ չեմ խմել։ Որ զանելու վախտը կոֆեն էլ ենք շատ վաղ մտահանանում։ Հմիսը հե քաշեցի, քան ավտո չի եկել, մի քիչ շուտ-շուտ անեմ, չնայած որ ավտո եկան գեղացի ժողովուրդ են, ես իմ գործը շուտ-շուտ անեմ։ Այս դե իրար վրա դասեցիմ։ Սա լավ փետան ինձ ա որ դրամա չեմ հմի վառում, նախ գեջ ա, վառվիլ չի։ Հետո էլ, սիրելի հետևորդներ ջան, էս ա, տենում եք, որ լավ փետ ա։ Մի պարապ վաղ, մի անձրևախափան վաղ կկտորեմ, հետո պետք է կանեմ, որ ինչ-որ բան չլի, Աստծո հաջողությունով արաղ կքաշեմ, արաղի պղնձի տակին կվառեմ։ Գնանք, որտեղ ենք սկսում։ Սա է։ Դե մասրքի է, էս մի կռնուց ա աճել էդ մինը։ Սա հենց իրար վրա դասավորել դեմ։ Հետո քաշտալով տանիլ դեմ են վերի ծերը դեմ հասցնել, ճամփեն ասֆալտ ա։ Վերջումն էլ ստես քան տեղն ավիլ դեմ քսել, որ իմ արած գործը մաքուրը լի, գնացող եկողը նեղվի, ոչ էլի, էս իմ տարածքն ա, էս իմ տան ճամփեն ա, ներքի ճամփեն ա։ Ով իրա շефքը մաքուր կպահե։ Էս որը քաշենք, որ դրա հետ լավն էլի, հարմար էլի։ Մն դրա շև էր, ա, ճիշտ ա, գեջ ա, մի քիչ ծանդրն ա, բայց թե հիմնականում որ փուշ չկա, կողքից դեմ եմ անում, քաշտալով տանում։ Հա, բայց միջին մեմեն փշեր էլ կա, սայ, պետք ա շատ իրելի, ռողը տանի էս փշին։ Հա, պետք ա իր գրքումը գրանցել են։ Հա, հենց հա, այն բանը որ փուշ ունի, ինչպես որ վարդը, անուշահոտ, էս ակացին, սիրելի հետևորդներ ջան, միշտ ասել եմ ու միշտ էլ կասեմ, մեղրատու ծառը, կարմիր գրքում գրված է ակացին, բայց թե որ մեր բաղջելումն է աճում, խանգարում ա, Աստված ասում ա, այն ինչ խանգարում ա, կտրիր և հեռացրու։ Ինչպես որ հմի էս թփուտ դառած էս սերկևիլը, սա որ բերքի տակ ծառը լեր, բա էս է բերքը տեին, չպատկերացնեք։ Հոպա։ Լամին տենավ էսքանը կզավթեմ տանիմ։ Հենց հվաքում եմ թևիս տակին։ Այ։ Ջուղքը մինը մնին բռնում ա, հետո քաշտալով տանիլ տին վառոտի կուշտը։ Եվ այսպիսով ավարտում եմ իմ այսօրվա վլոգը, սիրելի հետևորդներ ջան։ Միշտ լավ եղեք, ուժեղ եղեք և ձեր նպատակին հասցեք։